Խոսեցի ֆուտբոլային տնօրենի հետ, սպորտային տնօրենի հետ ու որոշումս կայացեցի Գայնոա, բայց ուրիշ առաջարկներ ունեի, բայց ամենալավ ընտրությունը իմ համար հենց նոան էր։ Վերջի ամիսու կեսում փորձել եմ անհատական պարապեմ, որովհետև թիմը առաջնության կեսից դուրս եկավ առաջնությունից, անհատապես փորձել եմ պահեմ կարգավիճակս, իսկ հիմա արդեն սկսել ենք պարապմունքները, հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Շատ ուրախ եմ, այսօր անցկացեցի առաջին մարզումս, շատ լավ տպավորություններ ունեմ, հուսով եմ մեծ հաջողությունների կհասնենք միասին։ Դեռ անհատական չենք զրուցել, խաղադաշտում 1-2 րոպե խոսեցինք, զուտ է տեղը այսօր, բայց կունենանք հաստատ զրույցներ ու կխոսենք մեր անելիքների մասին։ Տղաների խաղը տեսել եմ, խաղացել ենք իրար դեմ, համ վիդեոներն եմ տեսել, ինձ թվում է կարող ենք լավ համագործակցել ու ամենակարևորը, որ կարողանանք հետևում զրո պահել։ Նոան այս տարի ինձ թվում է կարողանալու ենք հաստատ միջև 4-րդ տեղը գրավել ու Եվրոլիգա նվաճել, ինձ թվում է ամենագլխավոր նպատակը հենց դա է, որ կարողանանք Եվրոզոնայում լինենք։ Այդ երկիր չենք տեղափոխվելու այս տարի, բայց ինձ թվում է ստեղ կարող ենք նույն ուղղակի զուտ եղանակային պայմանների տարբերությունն է, ինձ թվում է ստեղ կարող ենք լավ պատրաստվել առաջնությանը։ Արհեստական խոտածածկը մի փոքր վնասվածքների համար ավելի բան է, շատ ռիսկային է, բայց շատ լավ է, որ մենք նախապատրաստվելու ենք Երևանում, պարապմունք խաղ անցկացնելու ենք հենց արհեստական խոտածածկին ու պատրաստվելու ենք առաջնությանը։ Ամեն ինչ կանեմ, որ մարզիչների ուշադրությունը սևեռեմ ինձ վրա, փորձեմ շատ լավ խաղալ ու հրավիրվել հավաքական։ Շատ կուզենամ մեր երկրպագուներին ասել, որ բոլորը գան խաղադաշտ ու մենք ամեն ինչ անելու ենք, որ ուրախացնենք իրենց։